Ողջույն բարի գալուստներ շոուր 5-7-ի ես դա նշանակում է ողղի եթերում ենք աշխատում սիրելի հեռուստատեսողներ եւ գիտեք որ յուրաքանչյուր հյուրասրահում քննարկում ենք թեմաներ առավել կոնկրետ մեզ մոտ հյուրընկալվում են մարդիկ ովքեր ճանաչված են սիրված եւ հայտնի են անկախ ամեն ինչից լինում են քննարկումներ եւ առավել կոնկրետ նաեւ մեզ մոտ հյուրընկալվում են մարդիկ ովքեր նորություններով են ներկայանում մեզ եւ իհարկե այդ Երևույթը այսօր անմասն չէ եւ այս պահին ես սիրով ուզում եմ ներկայացնել իմ տաղավարում իմ հյուրին եւ ասել որ իմ հյուրն է սիրված երգիչ Տիգրան Ասատրյանը եւ ողջունում եմ Տիգրանին իմ տաղավարում եւ ասում Տիգրան բարևես եկել մեր շոու։ Եվ նախապես ուզում եմ ասել որ իմ սեղանին դրված է արդեն ձայնասկավառակի այսպես ասած նոր տարբերակը թեև սա առաջինն է։ Առաջինն է։ Թվով այս ձայնասկավառակի առաջին ինձ մոտ է բայց ընդհանուր առմամբ ես կարծում եմ որ այս ձայնասկավառակը արդեն իր գործը կանի նորից կրկին այստեղ զետեղված գեղեցիկ երգերը լավ տրամադրություն կհաղորդեն հանրությանը անկախ ամեն ինչից ես նախապես ուզում եմ շնորհավորել բայց գիտեմ որ այս ամենը լույս կտեսնի մայիսի 13-ին մայրերի տոնի կապակցությամբ ինչու որոշեցիր հենց այդպես նախ շնորհակալություն հրավերի համար հաճախ ես հյուր եղել եմ այս գեղեցիկ տաղավարում Շանթ հեռուստաընկերության ներսում քո տաղավարում Մեշեում ուզում եմ ողջունել բոլորին բոլոր հեռուստադիտողներին երկար ժամանակ եթերով չեմ եղել եւ հիշում եմ որ վերջի անգամ ես եկա ասեցի մյուս գալը կլինի կարծում եմ նորություններով այսօր իրոք կա նորություն բերել եմ ինձ հետ իմ նոր ձայնասկավառակի արդեն նմուշը առաջին տարբերակը եւ նոր տեսահոլովակի ասեմ մայիսի 13-ին ինձ համար շատ թանկ օր է եւ կարծում եմ ոչ միայն ինձ համար նաեւ բոլոր այն մարդկանց ովքեր որ իրոք զգում եւ ճանաչում են եւ սիրում են ծնողի առավելապես մոր սրբությունը թանկությունը եւ ամենամեծ էակն է մեր կյանքում ծնողը, առավելապես մայրը։ Այո։ Ես ուզում եմ այդ օրը բոլոր մայրերին իմ երկով, իմ նոր աշխատանքով նվիրել իմ բոլոր նոր աշխատանքը, որը որ 1 տարի քրտնաջան մենք աշխատել ենք։ Հասկանալի է, բայց այսօր ես փաստորեն ուզում եմ մեր հանրությանը տեղեկացնել, որ դու ոչ միայն այս ամենով ես դատարկաձեռն չես եկել, ներկայացնում ես նոր ձայնասկավառակ, այլ նաև այսօր պետք է մեզ մոտ այս ձայնասկավառակից երկրից մեկի տեսահոլովակը վայելենք։ Ես ուզում եմ եկ անդրադառնանք տեսահոլովակին, այնուհետև վերադառնանք խոսենք ինչ երկեր ով է հեղինակը եւ ընդհանրապես քանի երկից է բաղկացած ձայնասկավառակը եւ ինչի մասին է քո ձայնասկավառակը այս նոր։ Դե ինչ եկեք տեսահոլովակի պրեմիերան կազմակերպենք հենց այս պահից սկսված, վայելենք այս գեղեցիկ կատարումը, նորություն մեր շոուն պրեմիերա բոլորիս համար։ Դե ինչ երկում է Տիգրան Ասատրյանը։
ղեկավորենք, որ դանջեցինք մենք իրար, արի փնտրենք, գտնենք մեր մոչանապար, թող այս կյանքում լինի սերը հավիտյան, և թող լինենք ամբաժան, արի սիրենք, արի ասենք, որ սիրում ենք այս աշխարում. Թե չսիրենք, թե չներենք, մեղավորենք. Օգնիր դու ինձ, դու ստուր ճամփի սիրելից, հանգիշ ունեմ, դանջվում եմ ես այս մերքից. Թե հիր չունես, դու ստուր ալեկոս սրդից, տարավում եմ, դանջվում այս հայց. Բրավո, բրավո, ես ուղղակի խոսքեր չկան, ինձ համար շատ յուրահատուկ տարբերակ էր և կարծես թե ինչ-որ ներթափանցեցի մի աշխարհ, շատ գեղեցիկ երգեր, շնորհավորում եմ այս կատարումի համար և ընդհանրապես նաև շնորհավորում եմ նախապես ևս մեկ անգամ ձայնասկավառակի համար, այս տեսահոլովակի համար, իրոք ես փշաքաղված եմ և շատ մի խոսքով, շատ լավ էր, ով է հեղինակ այս երգի։ Շնորհակալություն բարի խոսքերի համար, գեղեցիկ, Գրիշա ջան, ասեմ, որ երգը ստեղծվեց այսպես, իմ լավ ընկերոջ կինը Լուսինեն Գրիգորյան, որի համար ուզում եմ հատուկ իմ խորին շնորհակալությունը հայտնեմ և նաև ինձ համար համարեմ քույր, արդեն մենք ընտանիքներով շատ մտերիմ ենք, երգը գրվել էր իր կողմից և մի օր զանգ տվեց ինձ, ասեց, որ ես մի հատ երգ եմ գրել, ուզում եմ, որ այս երգը դու կատարես, ես սիրով ընդունեցի այդ գեղեցիկ առաջարկը։ Եվ իհարկե Լևոն Աբրահամյանի ոսկե ձեռքերով գեղեցիկ երգը արդեն հանձնեցինք Լևոն Աբրահամյանին, որ ամբողջ գործիքավորումը, այդ ձևավորումը, երաժշտական մասը, ամբողջը ի շնորհիվ Լևոն Աբրահամյանի և իմ լավ ընկերների, նաև այդ գեղեցիկ դաշնամուրը, որ նվագում էր, էլ իմ լավ ընկերը Ալբերտը Բլբուլյան, իսկ երգից հետո արդեն որոշինք, որ այս գեղեցիկ երգը հանձնենք նաև վիդեոյի տարբերակով, ունենանք վիդեո տարբերակով։ Իսկ ով նկարահանեց տեսահոլովակը։ Տեսահոլովակը նկարահանեց իմ լավ ընկերը, Կարենը, Arm Production-ի, իմ շատ լավ մտերիմ ընկերը, որի համար երիտասարդ և շատ ճաշակով իմ լավ ընկերներին, ովքեր որ իրոք իմ հետ աշխատեցին, տեսակ արդեն թե որտեղ էր նկարահանումը, բոլորս գնացել էինք այդ գեղեցիկ խումբը, Grand Canyon, այո, գնացինք, այդ գեղեցիկ նկարանում արեցինք և այսօր էլ արդեն հանձնում ենք մեր ժողովրդին, որպեսի վայել են։ Ես այստեղ թվով 12 երգեր եմ տեսնում և այս 12 երգերի մեջ պարբերաբար տեսնում եմ Լևոն Աբրահամյան անունը, որը մշտապես իմ ամբաժան ընկերը կես հետ միասին և հետո նվագախմբի տարբերակով տեսնում եմ, որ հիմնականում այս ձայնասկավառակի մեջ ավելի ուղիղ գործիքներ են նվագել, ոչ թե կենթանի հնչողություն, հարվածային գործիքները Հայաստանից իմ լավ ընկերները Տիգրանը Սանոյան, Արմանը Ջալալյան, Հայաստանից մասնակցել են գիտարի Կարոն Սարաֆյանը, բաս գիտար Արտյոմը, իմ լավ ընկերը, հարվածային էլի գործիքներ Դհոլ Սերոժ Ավոյանը,
մի խոսքով բոլորը ովքեր որ ավելի պրոֆեսիոնալ ավելի շատ մարդիկ ովքեր որ ձեռք բերեն այս զայնասկավարակը նաև անդրադառնան այդ ցանկին որտեղ որ ընդգրկված են բոլոր երաժիշտների անունները գործիքավորումը ամբողջը որ գրված է թե որ ստուդիայում ոնց արվի ովքեր որ աշխատել են ինձ հետ ուզում եմ իմ խորին շնորհակալություն հայտնել իմ լավ ընկեր լսեք հեռախոսազանգերը ողջույն դուք եթերում եք Գրիշագան, ես մարկայիտն եմ։ Այո։ Շնորհակալ եմ քուշոն, քուզանասատորային շատ ուրախ եմ քու երկումա։ Շնորհակալություն։ Շատ-շատ կանանց ճանապարհանք ցանկանում իրան։ Ապրեք, շատ ապրեք։ Մենք բարիկը։ Այո, շնորհակալություն։ Շատ լավ, իրականի շատ լավ, մենք ուրախանում ենք։ Շնորհակալություն, շատ շնորհակալություն, Մարիկ ջան։ Ողջույն, դուք եթերում եք։ Հալո։ Այո։ Դուք եթերում եք, խոսեք, իջեցրեք հեռուստացույցի ձայնը։ Ես չեմ ուզում ուղակի հեռուստատի տողին երկար սպասեցնել, բայց տեսնում ես, բայց բաները կատարում, նախապես խնդրում ենք իջեցրեք հեռուստացույցի ձայնը, չեն իջեցնում։ Ողջույն։ Գրիշա ջան։ Այո, բարև ձեզ։ Ողջույն հոգից։ Բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Ես Տիգրանի Ուզում եմ մի քանի լավ բառեր ասեմ։ Այո։ Տիգրանի հայրը ճիշտ ինքը իր հայրն է։ Ահա։ Որ լսում եմ, գիտեմ պապային եմ լսում, 20 տարի առաջ։ Տիգրան ջան, շատ ապրես դու, հորդ ոնց ասած ճանապարհն ես շարնակում։ Վառեց պահում նրա անունը, նրա պատիվը, նրա հարգանքը։ Այդքան որ թվարկեցի իրս ընկերս են ընկերս դու լավն ես որ քո կողքինել լավ ընկերներ են կանգնում երբեք բաց մարդու կողքին լավ ընկեր չի կանգնի Տիգրան ջան Շնորհակալություն Մարիկ լավ դու քեզ էլ գովի հոգիս դու քեզ էլ գովի ասում են շատ շատ շնորհավորում են տեսահոլովակը շատ շնորհակալ շատ Բար չեմ գտնում, հուզված եմ։ Շնորհակալություն հարգելի, շատ շնորհակալություն։ Նշան ասեց, որ փշակաղում եմ ես էլ։ Ես իրոք փշակարվեցի, ես անկեղծ եմ ասում։ Այո։ Շատ շնորհակալ եմ զանգի համար, լավ երեք նախապես։ Հետներդ լինի, կանաչ ճանապարհ։ Շատ շնորհակալություն, Մարիկ ջան, շնորհակալություն ձեզ ողջունում։ Շնորհակալություն, Մարիկ ջան։ Շնորհակալություն։ Ողջույն, դուք եթերում եք։ Ողջույն ձեզ, ողջույն Գրիշա ջան, Տիկո ջան։ Այո։ Շնորհավորում եմ Տիկոյի ձայնագրության կապակցությամբ։ Շատ շնորհակալ։ Ցանկանում ամենա լավն ու բարին։ Մերսի շատ։ Բրավո, շնորհակալություն։ Կատարմը շատ հոյակապը, շատ եմ սիրել անկեղծ եմ ասում։ Ու երևում է իր աշխատանքը, որ քրտնաջան աշխատում է իր վրա։ Շատ ուրախ եմ իր համար։ Շնորհակալություն։ Կարծում եմ իմացարով, շնորհավորում եմ։ Շնորհակալություն, երբեք, շնորհակալություն։ Ողջույն, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սիրելի սիրելի Տիգրան, շատ ուրախ ենք քեզ էկրանի վրա տեսնելու համար։ Կարծես մենք հիշում ենք քո լուսահոգի հայրիկի դեմքը եւ ձայնը, այնքան հարազատ է մեզ համար սիրելի Տիգրան։ Քեզ ցանկանում ենք կանանց ճանապարհ, առողջություն, հաջողություն փորձանքներից հեռու մնաց բալիկ ջան։ Շատ շնորհակալ եմ։ Քեզ շատ ենք սիրում։ Շնորհակալություն ջեն խոսքերի համար։ Ողջույն, դուք եթերում եք։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ունեմ ձեր շոուն։ Շնորհակալություն։ Ձեզ։ Լավ, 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 դուք խոսեք, լավ է դուք խոսեք։ Տիգրանն էլ նույնպես։ Ոնց է Տիգրան ջան հայկն է։ Ես ողջունում եմ այդ քո նոր գավառակը, ուզում եմ ցանկանալ այլ ավելի ձայնը տանու սպառ լինի։ Շնորհակալ եմ Մայք ջան։ Լավ պերֆորմանսներով դու ունես ուրախացնես, ոչ միայն դու։ 10 տարի առաջ հայրիկս երկեց իմ հարսանիկին, որը շատ գեղեցիկ էր ու ուզում եմ ասել, որ քո ձայնը հեչ տարբեր չի, նույն ոնց որ հայրը լիներ։ Բողոր մի իր հոգում էր քեզ հաջողություններ եմ ցանկանում, բարի ճանապարհներ։ Բրավո։ Բարի ճանապարհներ։ Շնորհակալություն։ Բրավո եղբայր, լավ մնացեք, տեսություն։ Ողջույն։
Բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Այո, խոսքս նվիրում եմ Տիգրանին։ Այո։ Եվս մեկ անգամ ապացուցեցիք ձեր երկով, որ դուք արժանի եք ողասանքի։ Շնորհակալություն։ Ես առաջարկում եմ այս պահին մեր հեռուստատողներին քիչ համբերություն, պետք է ընդմիջենք, անցնենք գովազդի, գովազդից հետո վերադառնանք եւ խոսենք ձայնասկավարակից եւ խոսենք մայիսի 13-ին կայանալիք մայրերի տոնիկապակցությամբ այդ գեղեցիկ ճաշկերույթ պարահանդեսին, որը կլինի Մոնտե Քրիստո ռեստորանային համալիրում։ Այդ ամենը անենք գովազդներից հետո, տեսնենք ինչ ծրագրով ես հանդես գալու եւ ինչ նորություններով ես ներկայանալու այդ օրը մեր մայրերին եւ ընդհանրապես սրահում գտնվող բոլոր մեր հայրենակիցներին։ Իսկ այս պահին եւս մեկ անգամ չմոռանաք եւ հիշեք, կատարեք գնումներ 620 South Glendale հասցեում գործող նախկին Միրա աշխանութի փոխարեն գործող Chick Apparel խանութ սրահից ելի բարեկամներ, բարձրաճաշակ հագուստներ եւ իհարկե մատչելի արժեքներ։ Կվերադառնանք Old Yerevan ռեստորան, որը գտնվում է 1351 East Colorado հասցեում, սիրելի բարեկամներ, համեղ ուտեստեղեն եւ իսկական Երևանյան տրամադրություն։ Հեռախոսահամարը 818-484-8288, եթե այս բանին քաղցած եք, պատվիրեք, համեղ ուտեստները կարակեն ձեր բնակարան։ Ինչպես նաեւ սիրելի հեռուստադիտողներ, եւս մեկ անգամ թույլ տվեք անդրադառնալ այսօրվա մեր եթերին եւ հիշեցնել ձեզ, որ մայիսի 13-ին լույս կտեսնի Տիգրան Ասատրյանի նոր ձայնասկավառակը, որտեղ զետեղված են 12 հրաշալի կատարումներ եւ իհարկե հնարաշուժ նաեւ կտեսնեք Տիգրան Ասատրյանի բոլոր տեսահոլովակներ, այսինքն կլինի CD, DVD տարբերակ։ Եվ իմ հյուրն է Տիգրան Ասատրյանը եւ խոսում ենք եւ ձայնասկավարակից եւ առավել կոնկրետ այս պահին ես առաջարկում եմ խոսենք մայրերի տոնին կապված ճաշկերույթ պարանդեսի մասին, որ պարբերաբար մենք ներկայացնում ենք։ Այդ օրը լինելու է իրական տոնակատարություն եւ բնականաբար ուրախացնելու ենք մեր մայրերին, ինչքան ուժ ունենք միասին։ Եվ առաջնակարգ դե իմ խոսքին ծանոթ է ժողովուրդը, քո երկին էլ, բայց չէ՞ որ դու ունես նոր երկեր։ Լինելու են այդ օրը նորանոր կատարումներ։ Ուրեմն ասեմ, Գրիշա ջան, իրոք այդ օրը շատ անակնկալներ կան, այո, որը որ ասենք որոշ մաս բնականաբար դու ելես տեղյակ, բայց ներողություն, ես կխնդրեմ հաղորդման ռեժիսորին պատկերել հեռուստաէկրանին տոմսակների հեռախոսահամարը, որտեղից կարող է ձեռք բերել տոմսակներ մասնակցելու այդ երեկոյին։ Այդ երեկո ամբողջովին իմ ծրագիրը երաժշտական մասը բոլորովին նոր է լինելու, նոր երկեր, այս նոր ձայնասկավարակից հնչելու են իրոք նոր երկեր, որը որ առաջին անգամ այդ հանդիսատեսը, ովքեր որ ներկա կգտնվեն այդ երեկո մեր շատ սիրելի մայրերի տոնի հետ կապված, այդ երեկո մայիս 13-ին Մոնտե Քրիստոյում կվայելեն նրանք իրոք առաջին անգամ այդ կենթանի հնչողությունը իմ նվագախմբի հետ միասին Ասատրյան համույթի, որի ղեկավարն այն շատ սիրելի Լևոն Աբրահամյանը, եւ այդ օրը կան շատ անակնկալներ, բնականաբար ես անակնկալա չեն կարող ասել, ավելի շատ ես տարածեցեմ էկրանին պատկերեք եւ ընդհանրապես թող մնա այդ հեռախոսահամարը, որովհետեւ մարդկանց տեղեկատվություն կտանք ամեն ռոպե մայիսի 13-ին կայանալու։ Ովքեր որ մինչ այսօր չեն տեղեկացել, թող $75 արժողություն ընդամենը մեկ անձի համար, լավականին մատչելի արժեք է։ Ես չեմ մտնում այդ, ասեմ որ շատ հրաշալի, ինչ է այդ 75-ի մեջ տեղյակ ես դու։ $75-ի մեջ ես գիտեմ, որ խմիչքը եւ ուտելիքը ամբողջը ներառյալ այդ արժեքի մեջ, այնպեսի ասենք գումարն էլ որոշվել է այնպես, որ բոլորն էլ կարողանան մասնակցեն, մասնակազմեն, եւ այդ օրը իրոք իմ կազմակերպած բոլոր ձեռնարկները ես ուզում եմ այնպեսի գեղեցիկ անցնի, որ մարդկանց հուշերի տպավորության մեջ մի միայն լավը, լավ լիցքերով վերադառնան տուն։ Իսկ ես մշտապես առաջարկում եմ բոլոր այն զավակներին, ովքեր ունեն մայրեր, միասնաբար ձեր մայրերին արեք այս լավությունը եւ իհարկե ոչ թե լավություն, այլ պարգևեք այս գեղեցիկ տրամադրությունը։ Առաջնակարգ փեսաներն էլ նույնպես կարող են զոհքանչներին անպայմանորեն, չէ՞ որ բոլոր փեսաների, որ խոսած են, զոհքանչի շատ եմ սիրում։ Դե այդ օրը կտեսնենք, թե որքան է փեսաները սիրում զոհքանչներին, դա հումորի կարգով, իսկ հիմա լսենք հեռուստատեսողներին։ Ողջույն, դուք եթերում եք։ Ինչ ասեք հեռուստացույցի ձայնը։ Հալո։ Այո, ինչ ասեք ձայնը, խնդրում։ Բարև ձեզ, լսում եմ ձեզ։ Բարև ձեզ, ողջունում եմ ձեր հյուրին։ Շնորհակալություն։ Այո։ Բրավորում եմ նոր ալբոմի կապակցությամբ։ Բրավո։ Ուզում եմ ասել, որ այսինքն հրաշքի շոկտարների համար երկու երաժշտություն ավարժանելի միշտ ընկեր ամերը։ Ձեր երկերը միշտ մերեց մենք ավելի արագ ամենքապահ ճանապարհը բոլոր այդ կմերա երկրի երաժիշտերի։ Պաստորեն դուք վարորդ եք։ Այո, վարորդ եք, հիմա զանգարում եմ Իլինոյ Նահանգին։ Իլինոյ Նահանգից եք զանգարում, բարգաճապարոն, ես ցանկանում եմ ձեզ տեղեկացնել, որ այս նոր ձայնասկավարակում նաև Տիգրան Ասատրյանը ունի ճանապարհ երկ, կարծես թե ամբողջովին այսպես զուգադիպում է ձեր ճանապարհին, կմիացնեք, կլսեք, բայց մայիսի 11-ից հետո։
Շատ շնորհակալություն եղբայր, քեզ բարի վերադարձ անփորձական շնորհակալություն զանգի համար, թող Աստվածն է, որ բոլոր մեր հայ վարորդները անփորձան գնան եւ վերադառնան իրենց ընտանիքներին։ Բոլորը ներառյալ։ Շնորհակալություն պահապան։ Ողջույն, դուք եթերում եք, հարգալի ժամ բարեկամ, խոսեք։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լսում եմ ձեզ։ Այո, բարև ձեզ։ Իջեցեք հեռուստացույցի ձայնը, ես խնդրում եմ։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այո։ Լսում եք։ Աղմուկ է, ողջույն։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ, լսում եմ ձեզ։ Դեմի Գրիշա, ես ողջունում եմ, իհարկե չկրկնեմ բոլորի նման ձեր հաղորդաշարը։ Այո։ Ջան ջան, ես էլ եմ Ասատրյան, իմ հորը զանունն էլ է Տիգրան։ Ես ուղղակի այնքան հուզված եմ քո երկի համար, ու չես պատկերացնի, սիրում եմ քեզ, սիրում եմ քո հորը, որը որ մեզ հետ շարունակաբար համերգների է եղել, երևի թե դուք չես հիշի, մենք կապի նախարարության մշակույթի տան պարի անսամբլն ենք եղել, ինքը մեզ շատ շատ օգտակար է եղել, իսկ քո ձայնով, քո երգով դու ուղղակի ինձ այսօր շատ հուզեցիր, հավատանեմ, ապրես տղես, ապրես։ Անցավ մնաք, սիրելի մայրիկ, ես էլ եմ հուզվում, որ այդքան ջերմ խոսքեր եք ասում, եւ նաեւ ես ուզում եմ անդրադառնամ, մի փոքրիկ իմ սրտի խոսք ասեմ, այսօր եթե իմ ձայնը կա ինչ որ միտեղ փոփոխություն, ի շնորհիվ իմ լավ ուսուցչուհու, իմ շատ սիրելի Էլադա Չախոյանի, նաեւ ջանքերի շնորհիվ, որ կարողանում եմ այսօր ավելի պարզ արտահայտեմ իմ ձայնային տվյալները, հնչյունները, կա բնականաբար իմ ծնողների ժառանգած, բայց նաև այսօր ավելի մշակված իմ շատ սիրելի Էլադա Չախոյանի նաև մասնակցությունը կա իմ ձայնի վոկալին։ Բրավո, բրավո, բրավո։ Միջանակ Էլադա Չախոյանը ասած արվեստագետ պետք է հիշի, ով է իրեն օգնում։ Իհարկե։ Իրեն բարձրացնում, եւ դա շատ գովելի է, ապրես տղես։ Շատ շնորհակալություն, լավ եղեք, առողջ եղեք։ Շնորհակալ եմ ձեզ։ Ողջույն, դուք եթերում եք, խոսեք մեզ հետ։ Իջեցեք, խնդրում եմ հեռուստացույցի ձայնը, կապ ստեղծեք մեզ հետ լսափողի միջոցով։ Գրիշա ջան, բարեկամ, բարև։ Բարեկամ։ Ֆիլադելֆիայից եմ զանգում, ախպոր տղուն շնորհավորելու համար։ Ֆիլադելֆիայից Պողոսն է դերը, ո՞, Պողոսն է, բարև ձեզ, Պողոս։ Տիգրան ջան, ո՞նց ես։ Լավ, Պողոս ջան, շատ մերսի։ Ես շատ-շատ ուրախանում եմ, հպարտանում եմ ստեղ միշտ նայելով, որ մոտս մարդալը ասեմ աղբորը ստեղն է, այդենց պտի միշտ հպարտանանք։ Այո, նման ձևեր կարող ես արտահայտել։ Շատ-շատ է բարձրացել, այդենց շարունակի։ Շնորհակալ եմ, Պողոս ջան։ Էլադա Չախոյանից էլ շնորհակալություն, որ քեզ այդքան օգնել է, ինքն էլ շատ-շատ լավ արվեստագետ է։ Գրիշ ջան, դու էլ շատ ավելես, որ ցեզ լավ հաղորդումներ ես կազմակերպում։ Բոլորի համար։ Ցեզ բոլորի դեպքում։ Շնորհակալություն։ Որտեղն են ցաղինել հաջողություն։ Շատ շնորհակալություն, բարեկամ, լավ մնացեք։ Ջեր բարեկամները բոլորին, բոլոր Ֆիլադելֆիայում բոլոր հայերին, այո։ Բոստոնում, Հյուստոնում, բոլորին, Նյու Յորքում, Կանադայում, բոլորին։ Ամենուրեք, որտեղ հայ կա, մենք ողջունում ենք մշտապես այստեղից։ Բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, հարգելից, լսում եմ։ Ո՞նց եք, տղերք ջան, Գրիշ ջան, Տիգրան ջան, լավ եք։ Շատ լավ եմ, լավ եք, լավ կլինեք, ավելի լավ, երբ որ դուք էլ լավ լինեք։ Մենք էլ լավ ենք, ես ձեր ցավտան եմ, ես ձեր երկուսի հետ նկար ունեմ։ Նկար ունեմ, Գրիշ ջան, Տիգրան ջան, Գևորգի տղու գնունքին։ Շատ լավ պահում եմ, շատ ուրախ եմ, Տիգրան ջան, դու մի հատ լավ երգ ունես, ներիր ինձ, սիրելիս, այդ երգը ինչու՞ չես երգում, բալես։ Առիթներին չես երգում, Տիգրան։ Երգում եմ։ Ուղղակի միշտ փոփոխում է իմ ծրագիրը, հիմա կարող է այդ անգամ չեմ լսել։ Շատ եմ սիրում այդ երգը։ Հիմա կամաց-կամաց նորամուծություն կա, նոր ալբոմ կա, նոր ալբոմի տեսքով, եւ այս նորանոր երգերը էլ ավելի շատ կսիրի եւ կմբռնի մեր հեռուստադիտողը, կարծում եմ, որովհետեւ այստեղ հրաշալի երգեր են։ Գիտեք, ոչ թե հարազատաբար է ասում ընդամենը, այլ որպես ունկնդիր եմ ասում, իրոք այստեղ հրաշալի կատարումներ կան, եւ այդ ամենը ձեռք բերելուց հետո մայիսի 13-ից կտեսնեք, որ իրոք ձեր զայնադարանը լիացրեցիք գեղեցիկ եւ քաղցր երկերով։ Ողջույն, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Գրիշա ջան, ես ուզում եմ ջերմ բարևները ուղարկեմ դիմացիկ նստած մեր շատ սիրելի Տիգրան Ասատրյան։ Այսպես ես վերցնեմ ու ուղարկեմ իրեն։ Ահա, ես Տիգրան Ասատրյանին ասա զանգարող է, Չմիազնիցա, պապայի ամենակարծը ջերմ ընկերնա, անունը Ռաֆիկա։ Շատ բարևներ։ Շատ ուրախ եմ։ Մենք շատ ողջունում ենք ձեր հաղորդումը եւ շատ-շատ սիրում ենք Տիգրան Ասատրյանին։ Շատ շնորհակալ եմ զանգի համար, բոլորը լավ եղեք, առողջ մնացեք, ամենակարևորը ես եմ։ Հազար հիշատակ պապայի, ապրես։
papayı tadıvı miş barsı payız. İm da napatakna yev im tsamar da mets sırpucuna yev for yes karoganam barsır payel Asatryan azganuna yev yev for yes aysor ներկայանում եմ ուրախություններին, խնջույքներին, ասում եմ Ասատրյան համույթը, դա Ասատրյան իմը չէ, այլ Արամ Ասատրյան։ Ապրես, Տիգրան ջան, ապրես։ Բրավո։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Ես քո թուրթվության մասն եմ երկրորդ գովազդային դատարի, ունենք դեռևս բազմաթիվ ֆերմերներ։ Ինքան արագ անցնում չեն կարողանում արտահայտել խոսանքը։ Եվ հեռուստատողներն էլ մեզ արձագանքում են, բայց ես գովազդել եմ շատ արագ անցնելու։ Ես խոստանում եմ սա, բայց նաև պետք է տեղեկացնենք, որ ևս մի երաշտական տոնակատարություն պետք է տեղի ունենա մեր համայնքում հունիսի 16-ին 3:07:30 րոպեին Ալեքս Համերգա սրահում։ Հայրենասիրական ազգագրական երգեր, լավ դրամատրություն, Սասնա երգիր, բոլորս միասին այսպես հայրենասիրական մեծ հոգով դեպի Ալեքս Համերգա սրահ հունիսի 16-ին։ Դոմսերի համար զանգահարում ենք 265-05-06 հեռախոսամարով, իսկ ավելի մասնակի դոմսեր պատվիրելու համար ուշադրություն դարձրեք գովազդին։ Կրկին անգամ հիշեցնեմ իմ շատ սիրելի հեռուստադիտողներին, որ Մոնտե Քրիստո ռեստորանային համալիրում մայիսի 13-ին հրաշալի ճաշկերույթ պարահանդես կա նվիրված մայրերի տոնին։ Եվ տեղեկացնում եմ ձեզ, հարգարժան հեռուստադիտողներ, որ այդ օրը բոլոր մայրերը կլինեն երջանիկ և բարձր տրամադրության լեցուն, ինչու որովհետև Տիգրան Ասատրյան և Ասատրյան համույթ միանշանակ փորձելու են ուրախ պահել ձեր բոլորի տրամադրությունը։ Երեկոն կվարեմ ես և իհարկե հիշեք մեկ անձի արժեքը $75, իսկ տոմսերի համար արդեն էկրանին պատկեր ված է, որ հեռախոսահամարով զանգահարեք։ Չմոռանաք նաև հարց Փաուշապի մասին 63-62 Վերնայս Բուլվար 818-785-4558 հեռախոսահամարով զանգահարեք։ Ես անկախ ամեն ինչից յուրաքանչյուր մշակութային ձեռնարկ կամ տոնական տրամադրություն այսպես բարձր սպասումներով եմ լցվում, ինչու որովհետև լավ է, երբ որ համայնքում կան տոնական տրամադրություններ, համերգներ, ճաշկերույթ պարահանդեսներ, մի խոսքով դա ինչ-որ չափով մարդուն առօրյայից կտրող տարբերակ է եւ շատ կարեւոր, որը ուրախալի է։ Ինչ է, գնում ենք աշխատանքի, գալիս ենք տուն, գնում ենք աշխատանքի, գալիս ենք տուն։ Կոնեզմիսի ձեռնարկներով մի փոքր թեթևանում ենք եւ ունենում ենք լավ տրամադրություն։ Սա ուղղակի, իսկ հիմա լսենք հեռուստալուսով։ Ողջույն, դուք եթերում եք։ Դուք եթերում եք, խոսեք մեզ հետ։ Ալո։ Այո։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ, լսում ենք ձեզ, սիրով։ Բարև ձեզ, ես զանգարում եմ Իլինոյսից, Չիկագոյից։ Նորից Չիկագոյից, լավ է, լսում ենք ձեզ։ Ուզում եմ միանալ ձեր բոլոր զանգողների մաղթանքներին, ցանկանալ Տիգրանին առաջինը առողջություն, մեծամեծ բեմեր, հաջողություններ շատ։ Շատ շնորհակալություն։ Ձեր ձայնը ձեր հոր ձայնին շատ նման է, եւ չկա հայկական մի ընտանիք, որ ձեր երաշխության տակ չուրախանա եւ չպարի։ Շատ ուրախ եմ։ Շնորհակալ եմ։ Շատ շնորհակալություն։ Մենք էլ կրկին ակնկալիք ունեմ, ներողություն։ Ասեք։ Ես շատ ուրախ եմ, որ մայրերի օր այդտեղ միջոցառում եք կազմակերպում։ Կարաչարկի հայրերի օրն է ժամանեիք Չիկագո։ Սիրո։ Որովհետև ստեղել հայերը շատ շատ կարոտ են նման միջոցառումների, եթե կարող եք։ Եղավ, շնորհակալություն։ Եվս մեկ անգամ նահանգներում ապրող բոլոր հայերին տեղեկացնենք, որ եթե կազմակերպվածություն լինի, բոլոր երկիշներն էլ միասնաբար կգան կմասնակցեն ցանկացած ձեռնարկի սիրելի բարեկամ։ Ողջույն, դուք եթերում եք։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ, լսում եմ ձեզ։ Եվ ճիշտ ասած, մի զանգել էի, մի առաջարկ ունեի, որ Արամ Ասետյանը մի շատ լավ գեղեցիկ երգ ուներ, Էմոն եւ Իրթու Թակը Պակոն, եթե հնարավոր է Տիգրան Ասատյանն էլ այդ երգը ռեմիքսանի կամ ինչ-որ մի ձևով երգի։ Ինչու՞։ Շնորհակալություն։ Առաջարկություն է, հետաքրքիր էր, անկախ ամեն ինչից, լսում եմ ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես զանգել եմ, որ խոսամ։ Դու արդեն խոսում ես, Սասակո անունը լսում ենք։ Լսում եմ, ասեք։ Ես Ալեքս Մերկումյանն եմ։ Այո, Ալեքս, ուրախ եմ։ Ուզում եմ խոսամ Տիգրան Ասատյանի հետ։ Ես լսում եմ քեզ, Ալեքս ջան, ասա։ Ուզում եմ ասել, որ ես էլ եմ երգիչ, ես սիրում եմ ես էլ երգել եմ, որ ես բեմերին եմ բարձացել եմ և ես մի ձեր երգերը լսել եմ և երգել եմ հետը, սո ուզում եմ ասեմ, որ ես եմ երգիչ։ Ես շատ ուրախ եմ, Ալեքս ջան։ Զանգել եմ ամենը խոսայի դերեր։ Քո ծնողներին կասես, որ անպայման հանդիպում կազմակերպեն, որ ես քեզ տեսնեմ, օքեյ, Ալեքս ջան։ Օքեյ։
Եղավ Ալեքսյան, լավ բան։ Շատ շնորհակալ եմ։ Որից մեր միգուցե եւ սիրով։ Երկես կցականաս կթրեմ մի հատված երկիր։ Օրենքով ամեն բան կարող ես երկել, որը կցականաս օրենքով։ Երկում եմ Օսոլե միո Կեվերակո, Օսոլե միո Ավե Մարիա, հետո եմ… Դե երկի որը ծեմ մի բան, եթե կցանկանաս… Երկերի մեջ գիտեմ իմ աղբերս… Հետաքրքիր է, ատաք ամեն ինչից, Ալեք ջան, շնորհակալություն քո զանգի համար, բրավո։ Իդեպ ասեմ, Արթիեն հեռուստաընկերությունը Corner ծրագրի հետ համատեղ տաղանդավոր երեխաների է հրավիրում։ Ալեքսը կարող է զանգանել Թագուհի Վարդանյանի այդ պատկերված ռեկլամով եւ իհարկե մասնակցել ձեռնարկին։ Ողջույն, դուք եթերում եք եւ երևի վերջին մասնակիցը ու մեդ կապ կստեղծենք այսօր, մեր ժամանակը սուղ է։ Լսում ենք ձեզ։ Լսում եմ Գրիշա ջան, բայց ասեմ, որ ասես հերոսացուցի ձայնը կամացածու է, նա չես ասում։ Դե դուք արդեն այդպես կարծում եմ ինչ ես ասել։ Գրիշա ջան, այո։ Իկո եթե քան թենքեմ 2010-ին իմ հետոնից տղուս հարսանիքը երկեց։ Այո։ Ասես Թագոբ ջան, քեֆ են գանում։ Ասի քեֆ են գանում, քեֆ են գանում, քեֆ են գանում, սիրելի։ Բայց իկո ես մի բան եմ ուզում խնդրեմ Գրիշա ջան։ Խնդրեմ, խնդրեմ, լսում եմ։ Իկո ջան, ես կներես իհարկե, որ մի պապայի իր ծորագությամբ իր ցիտին ունե։ Ահա։ Ես կուզենայի, որ քո ցիտինը քո ծորագությունով ես ունենայի, որտեղից կարող ես ունենալ։ Մայիսի 10-ին, մայիսի 13-ին ես ձեզ հրավիրում եմ ձեր ընտանյոք հանդերձ, ձեր ընկերներով, շրջապատով ներկա գտնվեք Մոնտե Քրիստոյում, որը որ կլինի իմ նոր ձայնասկավառակի շնորհանդեսը, նաև հենց առաջին հենց այդտեղ է լինելու, այո, բոլորին հրավիրում եմ եւ չեմ ուզում սա գոված լինի միայն իմ կողմից, որ ասեմ շատ եմ գովում, բայց իրոք շատ գեղեցիկ աշխատանք արված այս ձայնասկավարակի հետ կապված եւ 12 երկերի հետ կապված բոլորը նորություն են եւ նաեւ իմ բոլոր տեսահոլովակները զտեղված են այստեղ։ Ես ուզում եմ բոլորից շնորհավորել նախապես բոլոր մայրերին, չգիտեմ Արիթ Ընձեռնովի նորից ես շնորհավորեմ թե չէ, ովքեր էլ որ ներկա չգտնվեն, ուզում եմ շնորհավորել բոլոր մայրերին։ Ես ձեզ բոլորիդ շատ սիրում եմ, ձեր առջև խոնարհվում եմ, ինձ համար շատ թանկ է ծնողը, մայրը, ես ձեզ բոլորիդ համբերում եմ։ Եվ այս բարի նոտայով էլ ուզում եմ ավարտեմ այսօրվա ծրագիրը եւ մեկ անգամ եւս տեսահոլովակը պատկերենք հեռուստաէկրանին, թող ժողովուրդը նորից դիտի եւ վայելի եւ իհարկե նախապես շնորհավորում եմ նորից ձայնասկավառակի հետ կապված եւ իհարկե քեզ միայն առողջություն եւ գործնական հաջողություններ եւ նորություններ բոլորին։ Շնորհակալություն նաեւ շանթ հեռուստաընկերությանը։ Բայց ի՞նչ այսօր այսքանը սիրելի բարեկամներ, ես առաջարկում եմ եւս մեկ անգամ տեսահոլովակի պրեմիերան մեր եթերում։ Վաղը մեզ մոտ նորից կլինի ուղիղ եթեր եւ վաղը կլինեն նորից հետարքիր հյուրեր։ Այսօր այսքանը, լավ մնացեք, ապրեք խաղաղությամբ, եղեք երջանիկ եւ ապահով, ստեսություն։
զնվավորենք, որ տանջեցինք մենք իրար, արի փնտրենք, գտնենք մեր մոճանապար, թող այս կյանքում լինի սերը համիջան, և թող լինենք ամբաժան, արի սիրենք, արի ասենք, բար սիրում ենք, այս աշխարում. Թե չսիրենք, թե չներենք մեր